Ո՞ր երկրում է ստեղծվել դենիմը։ Դենիմը ստեղծվել է Ֆրանսիայում, ավելի կոնկրետ Նիմ քաղաքում, եւ հենց այդտեղից էլ ծագել է դենիմ անվանումը։ Որտե՞ղ են ծագել էսպադրիլները։ Իսպանիայում։ Որտե՞ղ է անցկացվում Victoria's Secret շոուն։ Այն ամեն տարի անցկացվում էր Նյու Յորքում 1995-ից մինչև 2018 թվական ընկած ժամանակահատվածում, սակայն հետո որոշակի կոնֆլիկտների պատճառով դադարեցվեց, բայց վերականգնվեց անցած տարի, իսկ 2025 թվականի շոուն տեղի կունենա հոկտեմբեր ամսին։ Նախքան հաջորդ հարցին անցնելը, հետևիր իմ էջին, եթե ուզում ես ծանոթանալ նորաձևության պատմությանը։ Ո՞ր երկրում է կիմոնո կրելը համարվում ավանդույթ։ Իհարկե, Ճապոնիայում։ Ո՞ր քաղաքն են անվանում նորաձևության մայրաքաղաք։ Միանշանակ Փարիզ։ Որտե՞ղ է ստեղծվել սարին։ Սարին Հնդկաստանի ավանդական հագուստն է։ Ո՞ր քաղաքում է անցել առաջին Fashion Week-ը։ Շատերը կկարծեն, որ Փարիզում, բայց ոչ, առաջին Fashion Week-ը տեղի է ունեցել Նյու Յորքում 1943 թվականին, այո, Երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում։ Նյու Յորքը որոշեց օգտվել Փարիզում տիրող խառը իրավիճակից եւ աշխարհին ապացուցել, որ այն եւս ունի արժանիքներ նորաձևության ոլորտում։ Ո՞ր երկիրն է աշխարհին տվել թարթան կոչվող կտորը։ Շոտլանդիան։ Որտե՞ղ է անցկացվում Met Gala-ն։ Met Gala-ն անցկացվում է Նյու Յորքում, Metropolitan Museum of Arts-ում։ Եթե լինեք Նյու Յորքում, անպայման այցելեք, այն գտնվում է Central Park-ին կից։ Ո՞ր երկիրն է աշխարհին տվել Պանամա գլխարկը։ Շատերը կենթադրեն, որ Պանամա, բայց ոչ։ Պանաման ստեղծվել է Էկվադորում, սակայն իր անվանումը ստացել է Պանամայի ջրանցքը կառուցելու տարիներին, որովհետև աշխատակիցները կրում էին այդ գլխարկները արևից պաշտպանվելու նպատակով։ Ո՞ր երկրի շնորհիվ են մինի սկրթերը դարձել հայտնի։ Անսպասելի կլինի, բայց Մեծ Բրիտանիայի։ Ո՞ր երկիրն է համարվում հոտ կուտյուրի հայրենիքը։ Իսկ այս հարցին թող պատասխանեն իմ հետևորդները։ Ձեր տարբերակը նշեք մեկնաբանություններում։